ahí tiene Ingi arte sanyo ta karkin kalini football ahí. Forza manga mano rena na darna lan ka khaya tani football para ga jeris megi. Oska mira pero me yebro el cosa tasne y el cosi shotra puli. Porta khaya futbolista nas kasas tas khagerum daran hinga khana. Yerku khagavardetsin voch hoki yev partutyun kretsin yereku. Apelov 22 yev antonelov 10 gnda. Այս շրջապուլին տասկում Հայաստանի ավակականը առաջի և դերևս միակ անգամ երեկ պաշտոնական խաղերում տարավ երեկ անընդ մեջ հաղթանակ։ Կարճ անդադարձ կատարենք առաջին վեց խաղերի, այնուհետև հանգամանալիս կերպով վերուցենք այն, ինչ տեղի ունեցավ շրջապուլի վերջին 4 խաղերում։ Իրավի այդքան մոտիվացնող և հուզերով լի հատված անկախ Հայաստանի ֆուտբոլի պատմության մեջ չէր եղել։ Բաժանորդագրվիր այս էջին և սեղմիր զանգակի վրա, և մենք միասին կգտնենք հաջողության քո գաղտնիքը։ Շրջապոլի առաջին խաղում հանդիպեցին իռլանդացիների հետ 2010 թվականի սեպտեմբերի 3-ի Երևանի հանրապետական մարզադաշտում։ Այս ֆուտբոլիստները անցկացրեցին լավ խաղ, բայց մրցակցի դարպասը գրավել չկարողացան։ Խաղի ելքը որոշեց 76-րդ րոպեին իռլանդացի Քեյթվեյի կատարած արդյունավետ հարվածը և ոչ արժանի հաղթանակ իռլանդացիների կողմից 1-0, չնայած հաղթողներին չեն քննադատում։ Այս ամենը չկոտրեց մեր ֆուտբոլիստների, ովքեր աստիճանաբար ցույց տվեցին իրենց մեծագույն ձգտումն ու մոտիվացիան դեպի ցանկալի նպատակը։ 4 օր անց սեպտեմբերի 7-ին Կոպիեի Ֆիլիպ Պետրոտ մարտադաշտում հյուրընկալվեցին Մակեդոնիայի և այս սաղի սկզբից ցույց տվեցին իրենց ագրեսիվությունը, բայց սաղի հաշիվը բացել հաջողվեց 41-րդ րոպեին, և Հենրիխ Մխիթարյանի փոխանցումից հետո Սուրանկյունից կատարած հարվածով հաշիվը բացեց Յուրա Մովսիսյանը, բայց 1 րոպե անց Մարիո Ջուրովսկին հավասարեցրեց հաշիվը։ Չնայած բազմաթիվ պահերի, մեր ֆուտբոլիստերին հաջողվեց գոլի հեղինակ դառնալ խաղի հիմնական ժամանակին ավելացրած առաջին րոպեի։ Դիպուկեր Էդգար Մանուչարյանը, ով կրկին արդյունավետ իրացրեց Մխիթարյանի փոխանցումը, բայց ավելացրած ժամանակի 6-րդ րոպեին Արարատ Առաքելյանի ոչ պարտադիր ձեռքով խաղից հետո նշանակվեց 11 մետրանոց, որը հստակ իրացրեց Իլչո Նաումովսկի, և խաղը ավարտվեց ոչ ոքի 2-2, բայց սա կրկին չընկճեց մեր ֆուտբոլիստների, ովքեր էլ ավելի մեծ վստահությամբ մոտեցան սլովակների հետ Երևանում օկտեմբերի 11-ին կայանալի խաղի։ Այստեղ հյուրերը համարվում էին ֆավորիտ, բայց ֆավորիտը երևում է խաղի ընթացքում, ինչը փաստեցին մեր ֆուտբոլիստները, և հանրապետական մարզադաշտում խփեցին 3 գնդակ Յուրա Մովսիսյանի, Գևորգ Ղազարյանի և Հենրիխ Մխիթարյանի գոլերին սլովակները պատասխանեցին Վլադիմիր Վայսի գոլով, և խաղը ավարտվեց 3-1 հոգուտ հայ ֆուտբոլիստների։ Նման բարդ խաղից հետո 4 օր անց մեր ֆուտբոլիստները ցույց տվեցին, որ ամուրեն ոչ միայն հոգեպես, այլ նաև ֆիզիկապես, մեծ թեթևությամբ կրկին հանրապետական մարզադաշտում 4 անպատասխան գնդակ ուղարկեցին Անդորայի դարպասը։ Գոլերի հեղինակ դարձան Գևորգ Ղազարյանը, Հենրիխ Մխիթարյանը, Յուրա Մովսիսյանը, Մարկոս Պիզելի, և բարձր տրամադրությամբ ավարտեցին 2010 թվականը։ 2011 թվականի առաջին պաշտոնական խաղը ռուսների դեմ է։ Հանրապետական մարզադաշտում տեղի ունեցած խաղն ավարտվեց ոչ ոքի 0-0, ունիցի 4-ին մրցեցին արդեն Սանկտպետերբուրգում, որտեղ չնայած Մարկոսը բացեց խաղի հաշիվը 25-րդ րոպեին, բայց Պավլյուչենկոյի հետևիկը 3-1 հաշվով հաղթանակ պարգևեց ռուսների։ Ռուսների բախտը բերեց, որ այդ պահին մեր ավակականի դամներ լավ մարզավիճակում չէ։ Այս պարտությանը հաջորդեց աշնանային վերելքը։ 2011 թվականի սեպտեմբերի 2-ին մեր ֆուտբոլիստները հյուրընկալվեցին Անդորայի։ Հենդելման խաղադաշտում գործում էր 1 թիմ, և դա Հայաստանի ավակականն է։ Կոմբինացիոն խաղը
անդատարակացումները եւ ագրեսիվությունը արձակման գծում պարզապես գլխապտույտ էին առաջացել անդորացիների մոտ։ Նրանք դժվարությամբ էին կարողանում պաշտպանվել։ Դժվարը չտեսնել այն թեթևությունը, թե ինչպես են մեր ֆուտբոլիստները շրջանցում անդորացիների։ Ակնհայտ նպատակամաղվածությունը մոտիվացիան ի վերջո տվեցին իրենց արդյունքը։ Եվ խաղի 35-րդ րոպեի Մարկոս Պիզելի անչափ գյուղացի գոլը արժանյունեն նարշի մեջ առաջ բախեց Հայաստանի ավակականի։ Մեր ֆուտբոլիստները խաղը շարունակեցին էլ ավելի թեթևությամբ։ Չնայած բազմաթիվ պահերի և անդորայի դարպասապայի հանձնված խաղի 75-րդ րոպեին Եվոր Խազարյանը մեր ավակականի երկրորդ գնդակը ուղարկեց մրցակցի դարպասը։ Խաղի վերջակետը դրվեց 91-րդ րոպեի սեփական տոգանայինում Կարեն Մկրտչյանի նկատմամբ վերջին հույսի խախտման համար դաշտից հեռացվեց անդորայի ավագ Դելֆոնս Լիման։ 11 մետրանոցը հստակ իրացրեց Սենեխ Մխիթարյանը, գեղեցիկ վերջակետ դնելով այս խաղի 3-0։ Իր գերվաստահոգեբանությամբ Հայաստանի ավագականը ժամանեց Ջիլինա, որտեղ Պոդդուբնո մարզադաշտում 7000-ից ավելի սակայն ներկայությամբ իսկական ֆիասկոյի ենթարկեց սլովակների։ Երկու տարբեր խաղակեսեր, երկու տարբեր հոգեբանություն։ Առաջին խաղակեսը անցավ սլովակների բացահայտ առավելության, և չնայած Մարեկ Համշիկի, Վլադիմիր Վայսի, Ֆիլիպ Պոլոսկոյի բազմաթիվ հարվածների և Սլովակիայի մյուս ֆուտբոլիստերի բազմաթիվ ջանքերի, մեր ֆուտբոլիստերը կարողանում էին պաշտպանվել բարձր ճնշումից։ Նշեմ նաև Բերեզովսկու հազուրած սեյվերը, ով բազմաթիվ անգամ փրկեց մեզ վերահաս գոլից։ Եվ ինչ իմանար ամբողջ Սլովակիան, որ այ ֆուտբոլիստները ոչ միայն չեն կոտրվելու և հանձնվելու այս հարձակումներից, այլ երկրորդ խաղակեսում դառնալու են գերմարտկայի, ծնկի բերելով մրցակցի։ Խաղի 57-րդ րոպեին Մարկոսի իրացրած անկյունայինը Ավել Մկրչյանի և Հրայ Մկոյանի միջամտությամբ ի վերջո ավարտվեց Յուրա Մովսիսյանի սուրանկյունից կատարած արդյունավետ հարվածով, որին Սլովակիայի դարպասապահ Յան Մուխան պատրաստ չէ։ Յուրա Մովսիսյանը բացում է հաշիվը, ինչպես դա եղավ Մակեդոնիայում անցած տարի, և Յուրա Մովսիսյանը խփում է իր 4-րդ գնդակը։ Ընտրական այս մրցաշարում Հայաստանի ավակականը բացում է հաշիվը անչափ այս կարևոր խաղում 57-րդ րոպեին, գերազանց, ուղղակի գերազանց գրող խաղարկվեց, տեսեք Կարեն Մկրտչյանը վերադարձնում է գնդակը, այստեղ չեմ նկատում հիմա ով կատարեց այս փոխանցումը Յուրա Մովսիսյանին, և հիմա կտեսնեմ Հրայն Մկոյանը և Մովսիսյանը գտավ իր պահը, և Յուրա Մովսիսյանը իր պահը գտավ, հիշում եք ես ասում էի, որ մի քանի հնարավորություն պետք չէ սլովակներին տալ այս ֆուտբոլիստին նա կօգտվի, և խնդրեմ հայլում գոլ 1-0։ Մեր ֆուտբոլիստները սկսեցին գրողներ կատարել անդադար, մեծ ակնկալի բերելով սլովակների։ Վստահ խաղալով պաշտպանությունում Լևոն Հարապետյանը խլում է գնդակը Միրոսլավ Ստոխից, որին հասնում է Ղազարյանը, և անցնելով կիսադաշտը փոխանցում է կատարում Մարկոսի, ով էլ անմիջապես փոխանցում է Մխիթարյանին։ Նա էլ շարժվելով առաջ ոտ 25 մետրից կատրած հարվածով անակնկալի է բերում դարպասապահ Յան Մուխայի, ով հայացքով է ուղեկցում գնդակի ընթացքը դեպի պաշտպանած դարպասը, և 70-րդ րոպեին հաշիվը դառնում է 2-0։ Ֆանտաստիկ ֆուտբոլ է խաղում մեր ավակականը, գիտեք, ես ամեն անգամ փորձում եմ ինձ զսպել, բայց չեմ անելու, դա այլևս չեմ անելու, այսպիսի ֆուտբոլը արժանի ամենալավ խոսքերի։ Տեսեք ինչ խաղարկում էր գնդակի բոլոր փոխանցումները ստակ, և Մխիթարյան իր վրա վերցրեց խաղը, շարժվեց առաջ, հարվածվեց, սա ուղղակի անհավատալի է։ 80-րդ րոպեին գնդակը գերազանց կերպով է խաղի մեջ մտցնում
մեր լեգենդար եւ տաղանդավոր դարպասապար Ռոման Բերեզովսկի այն բաժինի հասնում Մանուչարյանի, որ նկատելով Մխիթարյանի արագացումը գրագետ կերպով փոխանցում են Հենրիխի, նաև ազատվելով պաշտպանի սկողությունից եւ վնասազերծելով դարպասապային փոխանցում է այն Ղազարյանին, եւ Գևորգին մնում է գրավել անպաշտպան դարպասը։ Բարահեղ կոմբինացիա, որը ցույց տվեց, թե որքան ներուժ ունի մեր հավաքականը։ 3-0 Հայաստանի հավաքականը ուղակի չգիտեմ ինչպես բնութագրեմ այս խաղը։ Խաղում է ֆուտբոլ, որի մասին գիտեք կերազեին շատերը, անգամ կարգով ավելի բարձր հավաքականները։ Երեք զրո եւ բոլորին ամեն ինչ պարզ է, թե ով է հաղթողը։ Եվ մինչև սլովակները ջանում էին իրենց համար այս տանջալի սխաղը հասցնել ավարտին, իսկ երկրպագունները հիասթափված հեռանում էին մարզադաշտից, այ ֆուտբոլիստները էլ ավելի փառահեղ են դարձնում այս հաղթանակը։ Եվ չեմ վախենա ասել, պատմության գիրքն են ուղարկում դեռևս Հայաստանի ազգային հավաքականի լավագույն հասկացած խաղակեսը, ռոսմայստերական խաղակեսը։ Ավելացած ժամանակի առաջին րոպեին կոպից սխալ թույլ տվեց պաշտպան Յանձյուրիցը, Մխիթարյանը տիրեց գնդակին, առաջ շարժվեց և դարպասապայի գլխավերևով գնդակն ուղարկեց դարպասի ուղությամբ, այն հետ մղվեց հորիզոնական դարպասաձողից, բայց վրա ասած Արթուր Սարգիսովը գլխի արվածով աշխիվը դարձրեց 4-0։ Խոսում է այն մասին, որ մենք մրցակցին նաև կարգով ենք գերազանցում, այսպիսի գրողները եզրափակել է հենց դա։ Արթուր Սարգիսովի առաջին գոլը Հայաստանի հավաքականի կազմում, 4-0, ջախջախիչ հաղթանակ։ Այս հաղթանակից հետո էլ ավելի իրատեսական դարձավ մեր խմբից դուրս գալու հնարավորությունները, որը կրկնակի և բազմակի մոտիվացրեց ոչ միայն Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստերին, այլև ամբողջ հայազգին։ Հաջորդ փառահեղ խաղը մակեդոնացիների հետ է հոկտեմբերի 7-ին Երևանում, հանրապետական մարզադաշտը լեփլեցուն է և վստահ մեր տղաների հաղթանակի հարցում։ Խաղը սկսվեց մեր ֆուտբոլիստների գրոններով և դրանցից մեկը ավարտվեց Ջուրա Մովսիսյանի հարվածով, որը ցավոք անդրադարձավ Ուայաս դարպասաձողից, ամբողջ մարզադաշտը մեկ մարմին դարձած առաջ էր շարժվում, մակեդոնացիները հաճախ պաշտպանվում էին, իհարկե փորձելով նաև հակագրողներ կատարել։ Այ 28-րդ րոպեին հոյակա փոխանցում ստանալով Սաքիս Հովսեփյանից, Ջուրա Մովսիսյանը երկու մրցակիցների ճնշման ներքո առաջ շարժվեց և մեկ հնարքով ձեռունն թողեց նրանց, պտնելով տուգարային հրապարակ, գնդակը սկուտերի վրա հանձնեց Մարկոսի, ով չվրիպեց, արդյունավետ ավարտելով այս շքեղ գրոհը 1-0։ Եվ ամբողջ մարզադաշտը ցնցում է, մակեդոնացիները սկսեցին մի փոքր ակտիվություն դրսևորել, որ ուղեցում են նաև կոպիտ խաղով։ Երասուն 4-րդ րոպեին Մարկոսի հետ հարակարգելով եզրային նետումը, Մխիթարյանը շարժվեց դեպի տուգանային հրապարակ և մոտ 22-23 մետրից կատարած հարվածով հրավեց մրցակցի դարպասը։ Ցնցությունն աննկարագրելի է, բայելեք։
Առաջին խաղակեսը ավարտվեց 2-0։ Երկրորդ խաղակեսը նույնպես սկսվեց բարձր տեմպով։ Մի քանի վտանգավոր գրոներ կատարեցին թե մեր ֆուտբոլիստների և թե մրցակցի։ Շարունակելով կոպիտ խաղը, երկրորդ խաղակեսի միջնամասում մակեդոնացիների հավաք Վերիչե Շումիլիկովսկին ագրեսիվ զանգում կատարեց և գցեց Կարեն Մկրտչյանին, ստանալով երկրորդային քարտը հեռացվեց խաղադաշտից։ Այս խախտումը և մրցավարի նկատմամբ պրովոկացիան ցույց էին տալիս մակեդոնացիների անզորությունը և այն փաստի ընդունումը, որ Հայաստանի հավաքականը բոլոր առումներով գերազանցում էր նրանց և բարձր մի քանի գլուխ։ Շարունակելով անդադար և վտանգավոր գրողների շարքը, 69-րդ րոպեի մեր հավաքականը հաշիվը վերացրեց խոշորի 3-0։ Յուրամովսիսյանի այդ եզրից կատարած գերազանց փոխանցումը դեպի Տուգանային հրապարակ հաջողությամբ եզրափակեց Գևոր Ղազարյանը։ Այն խաղը, որ ցույց էր տալիս Յուրամովսիսյանը, նույնպես աննկարագրելի է, առանց կասկածի երևում էր, որ ոչ մի կերպ չէին կարողանում պաշտպանվել նրա խաղից և ամբողջ մարզադաշտը վանկարկում էր Յուրա, ֆշտելով այդ հանգամանքը։ Մեր հավաքականի գրողները շարունակվում էին և անկասկած հաշիվը պետք է ավելի խոշոր լիներ։ Խաղի 86-րդ րոպեին մրցակիցը անկլունային խաղարկումից հետո խփեց իր հեղինակության գնդակը։ Գոլի հեղինակ դարձավ Վանչե Շիկովը, բայց մեր տղաները համաձայն չէին նման հաշվի հետ, նրանք պետք է երրորդ անընդմի հաղթանակը տոնեին, այն էլ երրորդ հաղթանակը խոշոր հաշվով։ Հիմնական 90 րոպեներին ավելացրած լրացուցիչ ժամանակի առաջին րոպեին, օգտվելով մակեդոնացի պաշտպան Իգոր Միտրևսկո կոպից խալից, Յուրամովսիսյանը այս խաղում կատարեց 0-0 գոլային փոխանցումը, այս անգամ Արթուր Սարգսիսովի։ Վերջինը շրջանցելով Մակեդոնիայի դարպասապան Մարտին Բոգատինովին, գնդակն ուղարկեց դարպասը և հաշիվը դարձավ վերջնական 4-1։ Ամբողջ հայ ազգը մեծ խանդավառությամբ ուշադրությունը սևերեց Դուբլինի Ավիվա մարզադաշտ, որտեղ 2011 թվականի հոկտեմբերի 11-ին տեղի ունեցավ մեր ամենաճակատագրական խաղերից մեկը իրլանդացիների հետ։ Այս խաղի արդյունքը ամբողջ աշխարհի համար ամոթալի կարելի է անվանել, թե ինչ գնով փոշիացրեցին մեր հույսերը։ Փաստ է, որ մոտիվացիան, ձգտումը և հայի մակարդակը շատ բարձր էր մեր տղաների մոտ և նրանք անկասկած կհաղթեին մրցակցի, եթե չլիներ արտաքին ներգործությունը խաղի վրա։ Խաղի 26-րդ րոպեին իսպանացի մրցավար Իտուրալդե Գոնսալեսը մեծ հաղկատակության հեղինակ դարձավ։ Տուգանային հրապարակից դուրս չեղած ձեռքով խաղի համար խաղադաշտից հեռացնելով Ռոման Բերեզովսկուն։ Այս հնարթարությունը ռուս մեկնաբանի էմոցիոնալ մեկնաբանության Куда ты пошел, дорогой ты мой? Зачем? Неужели сейчас красная карточка будет? Итуральдо, я прошу тебя, не надо! Он же не играл рукой! Он не играл рукой!
Послушай лайнсмена. Нет, по-моему, за красный потянулся, да. Да, индевкум. Ուժերքով խաղացել է իռլանդացի Սայմոն Կոքսը։ Դարպասին կանգնեց այդ պահին 18-ամյա և նման խաղերի փորձ ունեցող Արսեն Բեգլարյանը։ Կարասուն 3-րդ րոպեին Վալերի Ալեքսանյանը լարվածության կամ անպուտության հետևանքով դարձավ ինքնագոլի հեղինակ, դուլ լսնելով իռլանդացիների ջրաղացի։ 59-րդ րոպեին մեր երիտասարդ դարպասապայի ամստա խաղի արդյունքում գոլի հեղինակ դարձավ Ռիչարդ Դանը, հաշիվը դարձնելով 2-0, որը նույնպես չպետք է լիներ։ 62-րդ րոպեին Հենեխ Մխիթարյանը ցույց տվեց, թե ինչպես են գրավում դարպասար ժանապատվորեն։ Գրանցվեց 2-1 հաշիվը և խամբում երկրորդ տեղագրավեցին իռլանդացիները։ Մեր տղաները արժանապատիվ խաղ ցույց տվեցին, պայքարեցին, հաղթեցին, ցույց տվեցին, թե ով է հայը, և նպատակադրված է և մոտիվացված, և գիտի թե ուր է գնում, թե ով է հայը, և համախմբված է և միակամ, պարք ու պատիվ մեր ֆուտբոլիստներին, պարք ու պատիվ մեր ազգին։ Եթե ձեզ դուր եկավ տեսանյութը, հավանեք և կիսվեք այն ձեր ընկերների հետ, բաժանորդագրվեք հաջորդ հետաքրքիր տեսանյութերը բարձրացնելու և միշտ մոտիվացված լինելու համար։ Գրեք ձեր կարծիքները, թե ինչպիսին է լինելու մեր ֆուտբոլային ապագան, և միշտ հիշեք, հայը աղթող է ամեն ինչում և ամենուրեք։